Եղեգնաձորում ծեծի ենթարկված փոխգնդապետ Արամ Խիթարյանի գործի արդար քննության պահանջով կառավարության շենքի դիմացին հավաքվել Պահեստազորի սպաներն ու մի խումբ ազատամարտիկներ։ Նրանք պնդում են, որ միջադեպին ներկա է եղել նաև Վայոցձորի մարզպետ Տրթած Սարգսյանը և պահանջում են պատասխանատվության ենթարկել նրան։ Վայոցձորի մարզպետ ներկայանալով ինչքան ուժ ունի, փորձում է առաջինի իր մասնակցությունը դուրս բերի այդտեղից, երկրորդը մեղավորություն վարկի սպայի վրա։ Ես այսօր չեմ ուզում ոչ մեկին արդարացնեմ, ոչ էլ դատապարտեմ, ընդամենը ցանկանում ենք արդար քննություն։ Այդ սպան այդ ինչ էր արել, որ իր նկատմամբ նման վերաբերմունք է եղել, ինչի հետևանքով ինքը կոմայի մեջ է։ Սեպտեմբերի 21-ին անկախության տոնակատարության ժամանակ մարզպետը հերքեց իր մասնակցությունը միջադեպին և նշեց, որ սպան հետապնդել է իր օգնականին և վնասվածք է ստացել աստիճաններից գլորվելու պատճառով։ Դեպքերին ես մասնակցություն ուղեկել չունեմ և այն ցուցմունքները, եթե եղել են այդպիսիք, որ տրվել են իմ դեմ, կեղծ են։ Մարզպետն ասել էր, որ դեպքից տեղյակ է իր օգնականի պատմելով, իսկ օգնականն այսպես է պատմել. Եղել են հարբած վիճակում զինվորականներ, սպաներ և հենց այն բակում, որտեղ ապրում է օգնականը, հայախառը բարձր վիճաբանություն, խոսակցություն չեմ կարող ասել ինչ է եղել, և երբ ավտոմեքենայի պատուհանը իջացրել է, թեքվել են և արդեն վիճաբանության տոն են տվել, և մեքենայից իջնելուց հարձակվել են վրան, թե դու ես, որ մեզ կարող ես, խորցես նկատողություն անես, տենց է եղել։ Այս իշխանության օրոք սա երկրորդ դեպքն է, երբ պաշտոնյաները ձեռք են բարձրացնում զինվորականի վրա, ասում են բողոքի ակցիա անցկացնող սպաները։ Առաջինը Կոտայքի մարզպետի եղբոր մասնակցությամբ էր։ Ըստ սպաների, հենց այս անպատժելիությունն էլ բերում է այսպիսի դեպքերի շարունակականության։ Նախորդը կապված է Կոտայքի մարզպետի եղբոր հետ, որի առնչությամբ իրականացվող քրեական գործով տասնյակ միջնորդագրեր, տասնյակ դիմումներ պատասխան չեն ստանում, կոչվում են։ Էլի ծեց, էլի բռնություն, էլի հարուցված 112 պրիմեկ հոդվածով, գնացեք ճշտեք, Կոտայքի մարզպետի եղբոր կողմից սպայի նկատմամբ։ Սպային ծեցի ենթարկած Վայոցձորի մարզպետի օգնական 28-ամյա Հարություն Գրիգորյանը դեպքից հետո ձերբակալվեց, իսկ ծեցված փոխգնդապետ Արամ Խիթարյանը գտնվում է կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալում անգիտակից վիճակում։ Արամ Խիթարյանի վիճակը դեռևս գնահատվում է ծայրահեղ ցանել վիճակում, գտնվում է արհեստական շնչառության պայմաններում, կոմայի մեջ։ Իսկ ինչ վնասվածքներով ինքը տեղափոխվել է հոսպիտալ, փակ գանգերային վնասվածքով, սուր առաքնուիդալ բավականին մեծ արնազեղման օջախով և ուղեղի այս կիսագնդի դիսլոկացիա տեղաշարժով։ Կարեն Գրիգորյանը նշեց, որ ինքը չի կարող ասել սպան վնասվածքը ընկնելու, թե հարվածների հետևանքով է ստացել։ Ըստ նրա, հարցի պատասխանը կտա դատաբժշկական փորձաքննությունը։ Փոխգնդապետի հայրը արժանահավատ չի համարում առաջքաշված այն վարկածը, որ որդին վնասվածք է ստացել բռունցքի մեկ հարվածից։ Մարզպետ լավ իմացի, բարդդ բերել է, որ չեմ իմացած, դու լենական ես եղել, ու դե քեփ ես եղել, ամեն ինչ տեղյակ է, քերած խմածը թթետ կբերել, այն որ սեղանին որ երկրորդ անգամ պտնսիս, այդ սեղանի փողը հետ պահե, մի հատ խիրուր վարձ է, հետևը դերված աշ դնել դուր, ու գիտեցի, մուտու լուց վաղտով ես քեզի կգտնի, լի խոսքեր տալիս ես, Մխիթարյան Արայի պավաս Սամվել մնացի Մխիթարյանս։ Վայոցձորի մարզպետի մասնակցությունը միջադեպին ստուգելու ուղղությամբ արգրավել են դեպքի հարակից տարածքում առկա տեսախցիկները։ Այս մասին այսօր Facebook-ի իր էջում տեղեկացրեց քննչական կոմիտեի դեպարտամենտի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Նայրա Հարությունյանը։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։